Անցնող տարին ռազմաքաղաքական առումով նոր մարտահրավերների բազմազանությամբ է առանձնացել։ Տարվա ընթացքում կրակոցներ հնչեցին դիվանագիտական դաշտում, տեղեկատվական ոլորտում, շփման գծին մոտ բնակավայրերի ու գյուղատնտեսական աշխատանքներ իրականացնողների ուղղությամբ։ Ցավոք նաև զոհեր ունեցանք, այդ թվում խաղաղ բնակիչներ։ 121 դեպքերի արդյունքում 18 անձ սպանվել է, որոնցից 3-ը քաղաքացիական անձինք և 15-ը զինվորականներ, ընդ որում հատկանշական է, որ քաղաքացիական անձինք, որոնք որ սպանվել են Ադրբեջանի զինված ուժերի ներկայացուցիչների կողմից, երկու դեպքում գյուղատնտեսական դաշտում իրականացնում են գյուղատնտեսական աշխատանքներ, իսկ մեկ պարագայում կենսական նշանակության ենթակառուցվածքի վերականգնման աշխատանքներ էր իրականացվում։ Մի շարք դեպքեր դուրս են մնում այս վիճակագրությունից։ Տարին բնության տհաճ անակնկալով սկսվեց։ Մարտի կեսերին Արցախում ձյան աննախադեպ տեղում ներգրանցվեցին, գրեթե ամբողջությամբ կաթվածահար անելով շարժը հանրապետության ողջ տարածքում։ Այս տհաճ անակնկալը հումանիտար աղետի վերածեց թշնամին, խաթարելով Հայաստանից Արցախ գազի մատակարարումը։ Օրեր շարունակ Արցախի բնակչությունը սառնամանիքի դեմ պայքարում մնացել էր միայնակ, առանց ջերուցման։ Գազը միացվեց, բարձրախոսներն էլ հետը։ Սա էլ ադրբեջանական ահաբեկչության նոր մեթոդներ։ Շփման գծին մոտ բնակավայրերի հարևանությամբ թշնամին բարձրախոսներով, այսպես ասած, հորդորում էր բնակչությանը լքել իրենց բնակավայրերը, իսկ այդ կոչերը անտեսողներին սպառնում ֆիզիկական հաշվեհարդարով։ Խախտելով նոյեմբերի 9-ի Երակոմ հայտարարությունը, Ադրբեջանի զինված ուժերը մարտի 24-ին հատել են շփման գիծը և ներխուժել փառուխ։ Սադրանքները նաև խրամորդի ուղղությամբ էին։ Լոկալ բախումները լայնամասշտաբ պատերազմի չվերածվեցին, սակայն փառուխն էլ չվերադարձվեց։ Դարձավ 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո հերթական կորուստը, համալրելով հին թաղերի և խծաբերդի շարքը։ Տարեսկզբից կրակոցներն ակտիվացան նաև դիվանագիտական ճակատում։ Արցախի կարգավիճակի հարցում նշաձողի իջեցման մասին Հայաստանի վարչապետն առաջին անգամ խոսել է դեռ ապրիլին ազգային ժողովում կայացած նիստի ընթացքում։ Ստեփանակերտից հիշեցրին, կարգավիճակի հարցը ոչ թե նշաձող է, այլ կարմիր գիծ։ Մենք ունենք ոչ թե նշաձողի խնդիր, մենք ունենք կարմիր գծերի խնդիր։ Կա կարմիր գիծ, այդ կարմիր գիծը որևէ մեկը իրավունք չունի խախտել։ Դա վերահաստատեցին Արցախի խորհրդարանի բոլոր ուժերը ապրիլի 14-ին ընդունած համատեղ հայտարարությամբ։ 2022-ը հակասական զարգացումներով կհիշվի ԵԱՀԿ Միսկի խմբի հետ կապված։ Աշխարհաքաղաքական ներկայացումներով պայմանավորված այլևս անհնար էր խմբի գործունեությունը ավանդական ձևաչափով։ Դեֆակտո չգործելով հանդերձ Միսկի խումբը շարունակում է մնալ հակամարտության կարգավորման միակ լեգիտիմ հարթակը։ Զուգահեռ նոր ձևաչափեր են առաջարկվել, այդ թվում Ստեփանակերտ-Բաքու երկխոսության մեխանիզմի ներդրման տեսքով։ Պաշտոնական Ստեփանակերտը բանակցություններին կողմ է, բայց միայն հավասարը հավասարի հետ սկզբունք։ Սա փաստորեն ուղղակի եւ անուղղակի ձևով Արցախի Հանրապետության որպես բանակցությունների սուբյեկտ, ուրեմն այս իրականության ճանաչումն է, ինչը դրական։ Մյուս կողմից մենք պետք է տեսնենք այդ երկխոսությունը ինչ ձևով, ինչ ձևաչափով պետք է ընթանա։ Ստեփանակերտ-Բաքու երկխոսության որոշ դրվագներ 2022-ին գրանցվեցին, հիմնականում տնտեսական ենթակառուցվածքների հետ կապված հարցերով, կհիշվի Սարսանգում կայացած հանդիպումը։ Ենթակառուցվածքների թեմայով ամենաշոշափելի նորությունը Լաչինի միջանցքով երթուղու փոփոխությունը դարձավ։ Եռակոմ հայտարարությամբ սահմանված ժամկետից շուտ Լաչինի միջանցքով անցնող երթուղու փոփոխության անօրինական պահանջը ադրբեջանա-ռուսական խաղապահ զորակազմի միջոցով ներկայացրել էր նամակով, փաստացի պարտադրել օգոստոսի սկզբին սկսած ռազմական սադրանքներով։ Օգոստոսի 25-ին Բերձոր, Աղավնո և Ներքին Սուս համայնքները անցան թշնամու վերահսկողության տակ։ Օգոստոսի 30-ի ժամը 20-ից Հայաստանի հետ կապը սկսվեց իրականացվել նոր ճանապարհով։ Նոր ճանապարհով ու նոր գաղափարներով օգոստոսի վերջին Արցախ հասավ Ռուբեն Վարդանյանը։ Люди, живущие в Арцахе. Люди, которые приедут со мной в Арцах. Люди, которые будут приезжать в Арцах время от времени. Люди, которые не смогут приехать в Арцах, но будут на расстоянии помогать нам строить здесь здоровое, счастливое общество людей, которые верят в своё будущее. Նոյեմբերի 4-ին Ռուբեն Վարդանյանը նշանակվեց պետական նախարար լիազորությունների լայն շրջանակով, 9 նախարարություն և 6 պետական կառավարման մարմին պետնախարարի համակարգման ոլորտում են։
Ներքաղաքական զարգացումները կհիշվեն սահմանադրության բարեփոխումների շուրջ քննարկումներով եւ տարեվերջին մոտ այդ փոփոխությունների հետաձգումով։ Հաշվի առնելով հանրային դժգոհությունները, նախագահը նախագիծն ազգային ժողովից հետ կանչեց։ Արտաքին քաղաքական ոլորտից հիշվողը Արցախի հանրապետության ներկայացուցիչների այցերն ու հանդիպումները կլինեն։ Ապրիլին ԵԱՀԿ գործող նախագահ Լեհաստանի արտաքին գործերի նախարար Զբիգնև Ռաուն Երևանում հանդիպել է Արցախի մարդու իրավունքների պաշտպան Գեգամ Ստեփանյանի հետ։ Սեպտեմբեր-հոկտեմբեր ամիսներին գրեթե երկշաբաթյա աշխատանքային այցով արտաքին գործերի նախարար Դավիթ Բաբայանի գլխավորած պատվիրակությունն է եղել Ամերիկայի Միացյալ Նահանգներում։ Հանդիպումների շարքով ու մակարդակով լուսաբանման ակտիվությամբ անվիճելի առաջատարը նախագահ Արայիկ Հարությունյանի գլխավորած պատվիրակության այցն էր Ֆրանսիա։ 1.5 տասնյակ հանդիպումներ, այդ թվում Ֆրանսիայի օրենսդիր մարմնի ներկայացուցիչների, տեղական ինքնակառավարման մարմինների ղեկավարների հետ, հարցազրույցներ ֆրանսիական առաջատար լրատվամիջոցներին։ Սա ի դեպ 2022-ի ընթացքում Ֆրանսիայից ստացած միակ դրական ուղերձը չէր։ Նոյեմբերի 15-ին Ֆրանսիայի Սենատը ձայների 295 կողմ 1 դեմ հարաբերակցությամբ ընդունեց վանաձև, որով կոչ է անում կառավարությանը պատժամիջոցներ սահմանել Ադրբեջանի դեմ։ Նոյեմբերի 30-ին էլ Ֆրանսիայի ազգային ժողովը միաձայն ընդունեց Հայաստանին աջակցող և Ադրբեջանի նկատմամբ պատժամիջոցներ առաջարկող վանաձև։ Ֆրանսիայից Արցախ վերադարձած պատվիրակությունը, սակայն, Արցախը Հայաստանին կապող միակ միջանցքը փակ գտավ։ Դեկտեմբերի 3-ին մի քանի ժամով, դեկտեմբերի 12-ից էլ մինչև տարեվերջ, միջանցքը փակ է մնում։ Ադրբեջանական, այսպես ասած, էկոակտիվիստների կողմից միջանցքի փակումը դարձավ Արցախի համար տարվա գլխավոր մարտահրավերը։ Շուրջ 120,000 բնակչություն հայտնվել է լիակատար շրջափակման մեջ։ Օրական 400 տոննա առաջին անհրաժեշտության ապրանք Արցախ չի ներկրվում։ Դադարեցված է սննդի, բժշկական պարագաների և հեղուկ վառելիքի մատակարարումը Արցախ։ Մի քանի օրով էլ միտումնավոր խափանվեց գազամատակարարումը, ավելի խորացնելով հումանիտար ճգնաժամը։ Հակառակ Բաքվի ջանքերին ոչ ոք կատարվողն Ադրբեջանի ներքին գործը չի համարում։ Դեկտեմբերի 20-ին թեման քննարկվեց ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի նիստում։ Շուրջ 1.5 տասնյակ երկրների ներկայացուցիչներ գրեթե նույն տեքստով մեղադրեցին Բաքվին։ Միջանցքը սակայն մնաց փակ։ Մենք չպետք է հուսահատվենք եւ ես ուզում եմ, որ մենք դիտակցենք նման ճնշումներով ցանկացած զիջում կորզելու պարագայում մենք ունենալու ենք հաջորդ զիջումը։ Արցախահայությունը դա հաստատեց եւ վերահաստատեց հոկտեմբերի 30-ին ու դեկտեմբերի 25-ին կայացած համաժողովրդական հանրահավաքների ընթացքում։ Արցախի հանրապետության ապագան համազգային նշանակության հարց է եւ պահանջում է համահայկական համախմբում ու համերաշխություն։ Սա էր Ստեփանակերտից հղված գլխավոր ուղերձը։ Անիավանեսյան, Օրլրատվական։